Julia. Փոխվել փողնա լավ տեղա դարձել Արդեն լավ մարդ լինելը բուջա Եվ սաղի մտքինը նյութ համութ հասուտ ամութ հանյութ համ Պապս ասում է եկեք տրամադրվենք Կյանքի հանդեպ գոնե մի քիչ ճիշտ վարվենք Բայց պապի դարը փոխվել ա մարդկան զորքին ծախվել ա արդեն ամեն ինչ բաճացել ա Սպաներ կյանք թե մեր իմ աստավոր են Արդեն ամեն տեղ կասկաց ալավ ընկերը տնտանիք նայր յունը Որ է երբեք յուր չի տարունա Հապս ասում է եկեք տրամադրվենք Կյանքի հանդեմ կոնե մի քիչ չի սվարվենք Բայց պապի դարը փոխվել ա մարդկան զորքին ծախվել ա Արդեն ամեն ինչ բաճացել ա Genie